Այսօր ձեր աջակցությամբ ֆրանսիացի մեր գործընկերների նախաձեռնությամբ այսօր իրականացնում ենք մի ծրագիր, որը շատ կարևոր ու անհրաժեշտ է։ Տեղեկատվական հաղորդակցական տեխնոլոգիաները թվային մեդիան լուրջ հեղափոխություն է իրականացնում մեդիատաշտում եւ դրա շրջանակներում այսօրվա վերապատրաստումը իսկապես անհրաժեշտ է, կարևոր եւ ճիշտ ժամանակին։ Շատ խորհրդանշական է, որ այս սեմինարը իրականացում է այն օրերին, երբ մենք պատրաստվում ենք ֆակուլտետում հիմնադրել ինովացիոն մեդիայի կենտրոնը։ Այդ կենտրոնում իրենց տեղը կունենան ամենաարդիական ռադիոստուդիան, որի բացման արարողությունը շուրջ 1 տարի առաջ է տեղի ունեցել։ Շուտով կսկսվի եւ շատ կարճ ժամանակահատվածում կավարտվի նաեւ հեռուստաստուդիայի, արդիական հեռուստաստուդիայի կառուցումը եւ մենք նախատեսում ենք, վերջերս մենք առիթ ունեցանք պրոռեկտորների եւ Երևանի պետական համալսարանի ռեկտոր ակադեմիկոս Գեղամ Գևորգյանի մասնակցությամբ քննելու on-line TV, on-line ռադիո ունենալու կարևորությունը։ De CFI qui m'a convaincu de venir vous rendre visite. Իմ այսօրվա այցը կապված է մեր CFI գործընկերների ծրագրի հետ, ծրագրի շրջանակներում է։ Car cette visite marque le lancement d'une coopération entre la France et l'Arménie dans le domaine du soutien aux médias. Որովհետև այս ծրագիրը նշանավորում է Ֆրանսիայի եւ Հայաստանի միջև մեդիաների ոլորտում համագործակցության ծրագրի սկիզբը։ CFI est l'opérateur de l'État français pour la coopération dans le domaine des médias et de la communication. CFI-ն պետական, ֆրանսիական պետական կազմակերպություն է, որը մեդիաների հետ համագործակցության եւ զարգացման գործով է զբաղվում։ Et CFI est membre du consortium France Média Monde qui réunit également RFI, Radio France Internationale et la chaîne de télévision France 24. Եվ CFI մաս է կազմում France Media Monde կոնսորցիումի, որի մեջ մտնում են RFI-ն, France 24 հեռուստաընկերությունը եւ այլն։ Et après la Révolution, CFI a décidé de déployer ses activités également en Arménie. Եվ հեղափոխությունից հետո CFI-ն ցանկացավ նաև իր գործունեությունը ծավալել Հայաստանում։ Donc plusieurs missions ont été effectuées par CFI au cours de l'année passée et le programme en fait a débuté cet automne. Անցյալ տարի մի քանի անգամ այցելեցին CFI մասնագետներ, որպեսզի ծրագիրը կազմեն իրենց գործունեության եւ արդեն սկիզբը տրվել է այս աշնանը։ Et la première action concrète de coopération est celle qui est menée cette semaine au profit donc de la faculté de journalisme de l'université d'État, la formation des formateurs qui se déroulera au cours de ce mois de décembre. Եվ առաջի ծրագիրը այդ մեծ ծրագրի շրջանակներում հենց այս վերապատրաստումն է, դասախոսների վերապատրաստումն է ԵՊՀ-ի ժուրնալիստիկա ֆակուլտետի։ Il y aura d'autres actions de coopération, mais CFI a bien identifié la formation comme le besoin prioritaire. CFI-ն կիրականացնի այլ նաև ծրագրեր իր Հայաստանում ծրագրի շրջանակներում, բայց կրթության վերապատրաստման կարիքը ամենակարևորն է այս դեդիկացվել այս ծրագրի համար։ Et le choix a été fait plutôt que de créer une nouvelle structure ou plutôt que de créer un nouveau cycle de formation, de renforcer les capacités là où elles existent, c'est-à-dire essentiellement au sein de votre faculté dans l'université d'État. Եվ ինչ որ նոր ծրագիր, նոր կրթական ծրագիր ստեղծելու կամ դնելու փոխարեն որոշվեց, որ օգնել եւ աջակցել արդեն իսկ գոյություն ունեցող ծրագրին ԵՊՀ-ի ժուրնալիստիկա ֆակուլտետի ծրագրերը։ Et sur le fond, effectivement, CFI a choisi de donner la priorité aux médias numériques. Եվ CFI-ն որոշեց, որ ընդհանուր ծրագրում շեշտը դրվելու է on-line թվային մեդիաների վրա։ Car il est évident que vos étudiants travailleront soit exclusivement, soit au moins partiellement sur des supports numériques. Որովհետև որ ուսանողները հնարավորություն ունենան միայն կամ մի մասով ընդհանուր աշխատեն թվային այդ տեխնոլոգիաներով։ Նման ուսուցողական ծրագրերը հետաքրքիր հնարավորություն են տալիս դասախոսների համար, որովհետև անդադ նոր մեթոդների կիրառում ենք իրականացնում եւ մեզ համար այս պահին շատ կարեւոր էր հասկանալ ով ենք մենք
ուր ենք գնում եւ այդ ճանապարհին ինչ գործողություններ պետք է անենք։ Եվ մեթոդը, որը կիրառվեց, ըստ էության արագընթաց նավակի մեթոդն էր, որտեղ մենք վեր էինք հանում այն խնդիրները, որոնք այսօր առկա են ժուրնալիստիկայի ֆակուլտետում, ինչպես կարող ենք գործողություններ մշակել դրանք հաղթահարելու համար եւ ինչ է մեզնից պահանջվում։ Եվ այս մեթոդների քննարկումը նաեւ բերում է նրան, որ եւս մեկ անգամ դասախոսը, որը մտնում է լսարան, շատ ավելի համոզված լինի եւ իր գիտելիքների փոխանցման տեսանկյունից եւ նաեւ այն տեսանկյունից, որ ինքը համաշխարհային լրագրության զարգացման միտումներին տեղյակ է։ Այսինքն եւ մեթոդիկ կիրառումը, եւ տեղեկատվության փոխանակումը, եւ անդադ աշխատելու, սովորելու, վերապատրաստվելու միտում կա, որը ըստ էության յուրաքանչյուր դասախոսի համար կարեւոր է։ Քանի որ սա թվային միջավայրին նվիրված դասընթաց է, այսինքն մենք պետք է թվային լրագրության մեթոդաբանությանը եւ կիրառմանը նաեւ ծանոթանանք, մեզ համար շատ կարեւոր է, որ Երևանի Պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետը այսօր վերազինվի թվային տեխնոլոգիաներով, որոնք հնարավորություն կտան ուսանողին տեղում ծանոթանալ այդ ամեն ինչով։ Եվ մենք հասկացանք նաեւ մեկ բան, որ հաճախ հնարավորությունները կարող են չհամապատասխանել մեր հետաքրքրությունների շրջանակի հետ, բայց քանի որ մենք թվային աշխարհում ենք ապրում եւ յուրաքանչյուր ուսանող նաեւ ունի իր ձեռքին սմարթֆոն, ինքը հնարավորություն ունի դառնալու նաեւ մեդիա, այսինքն ինքը եւ կարող է ստեղծել այդ լրագրությունը, ինքը կարող է տարածել տեղեկատվությունը եւ բովանդակության վրա շեշտադրում կարող է լինել եւ պրոֆեսիոնալ աշխատանքի մասին կարող է այստեղ խոսք լինել, բայց նաեւ այն հնարավորությունները, որոնք Երևանի Պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետը պետք է ձեռք բերեն, իհարկե դրանք ֆինանսական լուրջ խնդիրների կարող են առնչվել, բայց դրանք այսօր օրապահանջ խնդիրներ են։